Վաշինգտոնից մեզ համար պետք է ոչ այդքան բովանդակությունը բանակցային պրոցեսին, ինչքան բարի բուն իմաստով ուղղակի դիվանագիտական քաղաքական ճնշում Ադրբեջանի վրա։ Սա երկարատև և արժանապատիվ գործընթաց է և բացառիկ հնարավորություն է երկու երկրների և տարածաշրջանի համար, այդ թվում Միացյալ Նահանգների հետ հարաբերությունների համար։ ԱՄՆ հովանու ներքո այս հանդիպման կայացումը ևս մեկ անգամ ցույց տվեց, որ ազդեցությունը բավականին մեծ է, սրանք դիվանագիտական իմաստով բավականին կարևոր են։ Հայաստանն ունի քաղաքական կամք Ադրբեջանի հետ ամենասեղմ ժամկետներում ավարտին հասցնելու և կնքելու խաղաղության պայմանագիր։ Իսկ արդյոք քաղաքական կամք ունի Ադրբեջանը։ Ի տարբերություն Հայաստանի արտգործնախարարի Երակոմ հանդիպմանը հաջորդած այս գրառմանը, պաշտոնական Բաքուն բավարարվեց միայն Հայաստանի արտգործնախարարության պաշտոնական հաղորդագրությանը, նույնաբովանդակ հաղորդագրությամբ կողմերը համաձայնել են շարունակել աշխատանքները։ Հայտարարությունը, որը կար, որ պետք է շարունակվի այդ պրոցեսը, որ կողմերը տեսնում են դրական այս պրոցեսի, պետք էր այդ հայտարարությունը։ Վաշինգտոնում Հայաստանի և Ադրբեջանի արտգործնախարարի հանդիպում կլինի թե ոչ անցնող շաբաթվա գլխավոր հարցներ, արդյոք տեղի կունենա Միրզոյան Բայրամով հանդիպումը, մինչև հանդիպման օրը, հանդիպման մասին պայմանավորվածություն չկար։ Պետք հարտուղարի միջնորդությամբ չհանդիպելու որևէ պատրվակ ունենալ չէր կարող, և այո, հավանաբար հենց վերջնական համաձայնությունը ձեռք է բերվել Միացյալ Նահանգներում։ Ու մինչև պարս կդառնար ու կորոշվեր ժամը, նախորդ օրը ՆԱՏՕ-ի 75-ամյակին նվիրված ու ԱՄՆ նախագահի անունից կազմակերպված պաշտոնական ընդունելության ժամանակ մտքեր փոխանակեցին Միրզոյանն ու Բլինքենը՝ Հայաստան, Ամերիկայի Միացյալ Նահանգներ, Հարավային Կովկաս առանցքում։ Թե կոնկրետ ինչ չեն մանրամասնում, փորձագետները հույս ունեն, Միրզոյանը ներկայացրել է նաև Ադրբեջանի շարունակվող ոչ կառուցողական վարքը։ Ադրբեջանը ինքը խոսում է, որ պատրաստ է գնալ խաղաղության, բայց գործնական քայլերով մենք տեսնում ենք, որ ամեն ինչ անում է, որպեսզի այդ խաղաղությունից խուսափի։ Ադրբեջանը, երբ որ Վաշինգտոնում չի, փոխում է իր դիրքորոշումը, ձգձգում է, չի ուզում ստորագրել խաղաղության պայմանագիրը, Ադրբեջանը չի ստորագրել դեր այդ դելիմիտացիայի, դեմարկացիայի հետ կարևոր փաստաթուղթ, որը կոչվում է կանոնակարգ։ Երակողմ հանդիպման մեկնարկին նախ ելույթ ունեցավ Բլինքենը հրապարակային։ Այսօր հնարավորություն է ստեղծվել ամբողջացնելու առաջընթացը, որ ձեռք է բերվել, ավարտին հասցնել այն, ինչ մնացել է։ Ես հավատում եմ, որ երկու երկրները շատ մոտ են հասնելու վերջնական համաձայնության, դրան Միացյալ Նահանգները շատ է աջակցում։ Այսօր կտեսնենք, թե էլ ինչ կարող է անել Միացյալ Նահանգները օգնելու հասնել համաձայնության։ Դա ոչ թե Բայրամով Միրզոյան հանդիպում էր Վաշինգտոնում, ոնց եղել է օրինակ Ալմատայ։ Ալմատայի հանդիպումը դա Միրզոյան Բայրամով հանդիպում էր արտգործնախարարների մակարդակով, ուղղակի Ղազախստանը տվեց իր հարթակը, ստեղ չէ, ստեղ երակող բանակցությունների, Բլինքեն, Արարատ Միրզոյան, Բայրամով, դա նշանակում է, որ միջնորդ կա, վերականգնվում է միջնորդությունը արևմտյան այս բանակցային պրոցեսում։ Հանդիպումից հետո էլ ԱՄՆ պետդեպարտամենտը հաղորդագրությամբ պատմեց, որ Բլինքենը Միրզոյանի ու Բայրամովի հետ քննարկել է կայուն և արժանապատիվ խաղաղության համաձայնագրի ուղղությամբ ձեռք բերված առաջընթացը և խրախուսել հետագա քայլերն այն հնարավորինս շուտ ավարտին հասցնելու համար։ Ամերիկյան հարթակում նախորդ հանդիպումը 1 տարի առաջ էր, 2023-ի հունիսին։ Մեզ պետք են միայն արևմտյան հարթակներ։ Առաջինը ազդեցիկ են, Վաշինգտոնյան, Բրյուսելյան հարթակներում Ադրբեջանը չի համարձակվի անհեթեթ նախապայման դնի։ Ադրբեջանը ինքը ամենքերպ խուսափում է արևմտյան որևէ ձևաչափում Հայաստանի հետ հարաբերությունների կարգավորման վերաբերյալ որևէ բանակցություն ունենալուց, որտեղ արևմտյան ներկայությունն է միայն, որ շեշտադրում է պետությունների սուվերենության և տարածքային ամբողջականության, ինչպես նաև արտատարածքային միջանցքի բացառման հանգամանքը։ Այս անգամ ԱՄՆ պետքարտուղարի տեղակալ Ջեյմս Օբրայանը հունիսին Բաքվում հայտարարեց, որ Հայաստանն ու Ադրբեջանը հրավիրվել են ՆԱՏՕ-ի 2024-ի գործընկերների հետ հանդիպմանը։ Բաքուն մինչև վերջին պահը չէր հստակեցնում անգամ, թե մասնակցելու է արդյոք։ Չէին ուզում։ Միանշանակ չէին ուզում, վերջին պահին համաձայնվեցին ճնշման տակ։ Տարբերակ չուներ մերժել այս առաջարկը, չունենալով չմասնակցությունը հիմնավորելու որևէ փաստարկ։ Այս հանդիպման բովանդակությունից ավելի կարևոր հանդիպման կայացման փաստն է, փորձագետները այդ հարցում միակարծիք են։ Այս դեպքում կարևոր է ոչ այնքան տարածված հաղորդագրության տեքստը, որքան կայացած հանդիպման փոխանցած ուղերձը։ Կոպին ընդառաջ
օրինակ Ադրբեջանը դրական քայլեր ցույց չտա, ապա սրանից հետո ես կարծում եմ, որ Արևմուտքի մասնավորապես Միացյալ Նահանգների դիրքորումը շատ ավելի է կոնկրետանալու եւ դա ուղղված է լինելու ոչ թե ԱՄՆ նկատմամբ պատժամիջոցների սահմանված, ինչպես շրջանառվում է, այլ Հայաստանին աջակցության ցուցաբերման ծավալների մեծացման։ Ստեփան Գրիգորյանը պատահական չի համարում, որ հենց այդ օրերին էր ԱՄՆ միջազգային զարգացման գործակալության ղեկավարը Հայաստանում հուղերձներում հասցեական շեշտադրումներով։ Շատերը չեն հասկանում, Սամանտա Պաուերը ինչի խոսաց Լեռնային Ղարաբաղի հայերի իրավունքներից ստեղ։ Ինչի խոսաց նրա մասին, որ հայերը իրավունք ունեն վերադառնալ։ Ինչի խոսաց նրա մասին, որ պետդեպարտամենտը զբաղվում է այդ հարցով, ուսումնասիրում է, դա ինչ է։ Ինքը խոսում է նաև այն պատճառով, որ Միացյալ Նահանգների քաղաքականությունը սա է։ Ադրբեջան, եթե դու չգնաս, չբանակցես Հայաստանի հետ, եթե չգաս Վաշինգտոն, դու ես թույլ կողմերը ունես ու մենք ուսումնասիրում ենք։ Դիվանագիտական ուղերձ է նաև պաշտոնական այցելությունների թիվը եվրոպական մի շարք երկրներից եւ Միացյալ Նահանգներից։ Մասնավորապես վերջին 1-2 ամիսների ընթացքում ԱՄՆ պաշտոնյաների բարձրաստիճան իրար հետևից պատվիրակություններ, մեկը մյուսից բարձր զորավարժություններ, ֆինանսավորում կարևորագույն ոլորտների, IT ոլորտ, գյուղատնտեսական, որ ու դա վաղուց է սկսվեց, մոտավորապես 1.5 տարի առաջ, բայց հիմա տեմպը արագացումը գնում է այդ process-ի։ Ինչին դեմ է Ադրբեջանը եւ ինչը ավելի լուրջ զսպող գործիք կարող է լինել Ադրբեջանի հավանական ագրեսիայի ու ապակառուցողական պահանջների դեմ։ Լեգիտիմ իմաստով Ադրբեջանը այլևս Հայաստանից որևէ պահանջ ունենալ չի կարող։ Այնինչն իրեն ներ ըստ միջազգային իրավունքի ինքն այսօր ստացել է, եւ սա է պատճառը, որ բերում է արեստական պատրվակներ, հիմա էլ սահմանադրության հետ կապված, հետո կարող է այլ պատրվակներ բերել, ես ամենը ցույց են տալիս, որ Ադրբեջանին արտաքին հրահրմամբ խաղաղությունից հետ պահելուն ուղված միտումներ կան։ Ադրբեջանի վերջին շրջանի արհեստական պատրվակը շարունակում է մնալ Հայաստանի սահմանադրությունը։ Ադրբեջանի արտգործնախարարը Վաշինգտոն մեկնելուց առաջ ևս խոսել էր դրա մասին, այն համարելով նախապայման, չնայած դա որպես նախապայման նախորդ տարիներին չի դիտվել և Երևանն էլ պարբերաբար հայտարարում է, որ սահմանադրության փոփոխությունը Հայաստանի ներքին գործն է և կապված չէ խաղաղության պայմանագրի ստորագրման հետ։ Հայաստանի այդ խաղաղության հաստատումը ոչ միայն ուղղակիորեն վերաբերում է Հայաստան և Ադրբեջան հարաբերություններին, այլևս անուղղակիորեն նաև այն պետություններին, որոնք այս տարածաշրջանում ունեն հստակ քաղաքական շահեր, եթե Ադրբեջանը եւ Հայաստանը միջև կնքվում է խաղաղության պայմանագիր, բնականաբար ռուսական միջնորդությունը կամ ներկայությունը դառնում է ավելորդ։ Ադրբեջանը պարտք ունի Ռուսաստանին, քաղաքագետների շեշտադրումն է։ Ես այստեղ կարծում եմ, որ Ադրբեջանի վրա կա նաև ռուսական կողմի ճնշումը չգնալ խաղաղության, որովհետեւ խաղաղության պարագայում կրկնում եմ, Ռուսաստանը ըստ էության ռազմավարական նահանջ է ապահովելու, որտեղ խաղաղությունը ենթադրելու է նաև սահմանների բացում, ենթադրելու է կոմունիկացիաների վերագործարկում։ Ստեփան Գրիգորյանը հիշեցնում է Ռուսաստանի փոխարտգործնախարար Միխայել Գալուզինի Հայաստանին ուղված վերջին հայտարարությունը։ Սպառնացող մեզ հայտարարություն, մենակ գիտեք ինչի համար, որ Արարատ Միրզոյանը գտնվեց Վաշինգտոնում ՆԱՏՕ-ի գագաթաժողովի։ Ռուսաստանը Բայրամովին բան չի ասում Ադրբեջանին, ինչի Բայրամովին ուղարկեցիր։ Հայաստանին ուղղակի սպառնում են, դուք պարտավորություններ ունեք եւ Ռուսաստանի երկկողմ հարաբերություններում եւ ՀԱՊԿ-ի։ Իսկ ուրեր ՀԱՊԿ-ը իր պարտավորությունները կատարելու ժամանակ, շարունակում է Գրիգորյանը, հիշեցնում, Ռուսաստանը նաեւ բողոքում է, որ Հայաստանը սպառազինվում է։ Ադրբեջանը իրավունք ունի ինքնուրույն գնա ՆԱՏՕ, գնի զենքեր, հիմա Չինաստանի հետ ստորագրեցին ռազմավարական պայմանագիր, իրավունք ունի Ադրբեջանը, Հայաստանը իրավունք չունի։ Ռուսաստանը չի փոխում նույնիսկ դրանից հետո, երբ որ Ռուսաստանը նվիրեց Լեռնային Ղարաբաղը Ադրբեջանին։ Ռուսաստանը հանեց հայերին, ովքեր 3-4 հազար տարի ապրում էին Լեռնային Ղարաբաղում, հանեց ընդեղից, իրանց խաղապաները իրանց ֆունկցիան չկատարեցին, այսինքն ստեղծեցին դրդապատճառ, որ մարդիկ այլևս չհամարեն իրենց կյանքի հետ տարածքում անվտանգ, բայց անվտանգության ապահովողներ Ռուսաստանն էր։ Ստացվեց, որ ծառայություն է մատուցել
Ադրբեջանին։ Փորձագետների գնահատմամբ ռուսական ծառայության գինն Ադրբեջանի համար կարող է լինել խաղաղության պայմանագրի ստորագրման արկախումը, իսկ Վաշինգտոնյան երակողմ հանդիպման արդեն իսկ մի շարք իրադարձություններ են հաջորդել։ ԱՄՆ պետքարտուղար Էնթոնի Բլինքենի եւ Գերմանիայի արտաքին գործերի նախարար Անալենա Բերբոքի հանդիպմանն ընդգծվեց գործընթացի հնարավորինս արագ ավարտելու կարևորությունը։ Թուրքիայի նախագահը եւս հայտարարեց, ցանկանում է տեսնել Երևանի եւ Բաքվի հաշտությունը որքան հնարավոր է շուտ։ Իսկ Վաշինգտոնյան միջնորդությամբ տևական դադարի հետո երակողմ հանդիպման հաջորդ օրը հուլիսի 11-ին Դեսպան Քվինը կապանում ԵՄ քաղաքացիական առաքելության հետ դիտարկեց սահմանային տիրող իրավիճակը։ Իրնամ Քրչյան, Էդվարդ Մինասյան, Աշոտ Խաչատրյան եւ Դավիթ Դանիելյան, Կիրակնորյալ ուրեր։